Աստրեցիր փորձը հիվանդանոցի։ Ես ոնց հասկացա, դու հասցրել ես գտնել համապատասխան հիվանդանոցը։ Պատկերացրու այո։ Դե, էլ ինչ ես սպասում, ինչ ես ուզում լսել։ Ո՞ւր էիր։ Ո՞ւր ես տեղափոխել նրանց։ Մենք էդ քո հարցին պատասխանեցիր, ճիշտ ես, ես նրանց հետ էի, նրանց տեղափոխեցին նոր կացարան, որից հետո եկա տուն, բայց ես քեզ խնդրում եմ, դրամատրությունս շատ լավ է, շատ բարձր է, չփչացնես իմ դրամատրությունը։ Ինչի՞ է դրամատրությունը բարձր։ Դու չես ուզենա լսել պատասխանը։ Նոյ, ես քեզ հարց տվի, ինչի՞ է տրամադրությունդ բարձր։ Ո՞նց էիր ասում, հաղթանակած, այսօր ես ինձ հաղթանակած եմ զգում, գիտես ինչ է։ Որովհետև ես համբուրել եմ Էլենին, մենք համբուրել ենք, դա փոխադարձ սիրո, փոխադարձ համբուրել էր։ Անասուրջ ես, ես կեզ քանի անգամ ասեց, երկու մնա այդ երեխոս։ Դու անասուրջ ես, դու ոնց կարող էիր հարազատ քրոջդ համբուրել, անասուր։ Ես հետ կատարվում։ Ես արդեն սկսում եմ քեզնից նեղանալ, գիտես։ Այն ժամանակ, երբ որ ես ձեր տանը չէի ապրում, դու ասում էիր, որ ուզում ես ինձ հետ խոսես, խաղաս, իսկ հիմա այստեղ եմ ապրում, ոչ խոսում ես հետս, ոչ խաղում ես։ Վերի քո մաման, քո իսկական մամանը։ Բին, գիտես ով է իսկական մաման, ով որ պահումա, մեծացնումա, դաստիրակումա իրա բալիկին։ Իսկ Սոնան, այսինքն քո մաման, քեզ պահելա, մեծացրելա, դաստիրակելա, այդ նշանակումա, որ ինքը քո մամանը։ Բացեր ասում, որ դու կհավոր ինձ պահելա։ Բին, մաման ուղղակի բարկացած ա եղել, իսկ մարդիկ, որ բարկանում են, սկսում են ինչ-որ ավելորդ ու ոչ ճիշտ բաներ խոսել։ Իսկ ինձ պապան։
Քո պապան ինչ պին։ Որի մամայի հետ միշտ կարտում է, քո պապան էլ է միշտ քո մամայի հետ կարտում։ Բա ինչ է անում, միշտ կրվում է։ Բայց պին, մեր մեջ ասած, մաման միշտ հաղթում է։ Լավ պին, հիմա սենց ենք պայմանավորվում։ Ես քեզ արդեն ասել եմ, որ Սոնան քո իսկական մաման է։ Իսկ Գորն ու Սյուզին քեզ ընդունում են որպես հարազատ քույր։ Էլ չենք խոսում ոչ մի բան, լավ։ Մերի, ի՞նչ ես անկապ խոսում։ Այսինքն Գորն ու Սյուզին քեզ հարազատ քրոջպես են ընդունում։ Բա Բինան մեր քույրն է, ուրիշ ո՞նց պիտի ընդունենք։ Գոր։ Բա ես էլ հենց այդ եմ ասում։ Բինան ձեր հարազատ քույրն է։ Գոր, Մերի վրա մի բարկացի, ինքը խոսալով ինձ բացատրում է։ Ո՞տեղ բացատրելու բան չկա կյանքս։ Իչի ներքև դողացքեր, հա՞։ Գոր, դու Սյուզին ինձ շատ եք սիրում։ Հա, արևս շատ ենք սիրում։ Դու մեր հրեշտակն ես, մեր գանձն ես։ Լսում ես։ Հասկացա՞ր։ Հա, հասկացա։ Դե իչի ներքև հացատրելու կյանքս։ Մերսի, Մերի։ Ինչի համար, Բին։ Դե ծրի, գնա։ Մերի, ես լինի առաջին ու վերջինը, որ երբ հետ ես թեմայով խոսաս։ Գոր, բայց ես ինչ եմ արել, ես իրան ուղղակի հանգստացնում էի, մտատեսա երեխեն կուչ եկած լաց էր լինում, խոսեցի հետը ու հանգստացրի, էդ էլ ձեր շնորհակալությունը։ Լսի, եթե երեխու համար դու ինչ-որ մի բան ես անում, այդ չի նշանակում, որ քեզանից դի շնորհակալություն հայտնեմ։ Դու ես տան հարցն ես, Մերի, նաև պարտականություններ ունես։ Գոր, ես այդ ամեն ինչը գիտեմ, բայց ինչի այդ տոնով։ Չգիտեմ, մի քիչ ոգի անդրամադրի։ Արի ես քո դրամադրությունը կբարձրացնեմ, լավ։ Գոր, արի գնանք մեր սենյակա։ Հաց ուտենք նոր։ Լավ էլի, արի հենց հիմա գնանք մեր սենյակ։ Ասացս դաժան ժշմարկություն ար, որից ես կան ժամանակ ես փորձում էի ետ պայլ, դու ինձ չեիր լսում, չեիր ենթարկում ինձ։ Էլեն է իմ քույրնա, Էլեն է Նոյի քույրնա։ Հա, Նոյ, հա, Էլենը քո հարազատ քույրնա, ես դա պիտի ասեի քեզ, որպեսի կանգնեցնեի քեզ։ Էլենը լինի իմ քույրը, Էլենը ոնց կարա լինի իմ քույրը։ Նա դուղերի ծորդուր բացատի, ընենց բան հորինի, որ իրոք ինձ հերբացնես Էլենից։ Ախել էդ ոնց ես խոսում ինձ հետ, Նոյ, ոնց ես խոսում ինձ հետ, ես ոնց կարող եմ նման բան հորինել։ Որովհետև դու անհոգի անխիղճ կենդանի ես, հա, դու կենդանի ես, որովհետև քո նման մարդ գոյություն չունի ուղղակի օրեն, չկա տենց մարդ։ Նոյ, Նոյ, խնդրում եմ, Էլենը քո հարազատ քույրն է, ես չեմ կարող նման բան հորինել, ինձ մի վիրավորի, Նոյ։ Ոնց, ոնց կարա Էլենը իմ քույրը լինի, մի հատ ուղերից զորդու, մի հատ խորը մտածի, մի հատ հասկացի։ Չպավ, ես անգամ, դու էլ ավելի ապացուցեցիր, որ դու քո իսկական դերը ոչ թե համալսարանն է, ոչ թե դասախոսի հատվորն է, այլ հոգեբուժարանն է, որովհետև դու հիվանդ ես։ Նոյ, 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 հիվանդը մայրդ է, Նոյ, նա ամբարոյական լինելուց բացի չգիտեմ, թե ով էր։
Աստված էլ չգիտեր, թե մայրը տով էր, դրա համար էլ էդ անարժանին քանի անգամ մայր դառնալու հնարավորություն տվեց։ Չէ, չգտեց ման, մորս միակ զավակը ես, մայրս, մայրս բացի ինձնից ուրիշ երեխա չունի պապա։ Ես էլ այդպես գիտեի նոր, ես էլ այդպես գիտեի նոր, բայց մահանալուց առաջ նա խոստովանեց, որ երբ նրան դուրս եմ շպրտել տանից, հղի է եղել։ Նա իմ երեխային է սպասում, իմ Էլենի նոյ, իմ Էլենի նոյ, ես էլ այդպես գիտեի, հետո երեխային ծնդաբերում, հետո նա միջապես հենց հիվանդանոցում էլ հրաժարվել է նրանից, տալով մի ինչ-որ կնոջ, հետո նա ինձ այդ տվյալները տվեց, այդ կնոջ տվյալները, Էլենի մոր տվյալները, տիկին Անահիտի։ Շարունակ լրվել եմ, ոչինչ չեմ ասել, տարիներ շարունակ հետևել եմ այդ ընտանիքին, հետևել եմ, թե ոնց է մեծանում իմ Էլենը, ու երբեք չեմ ցանկացել խառնվել նրանց կյանքին, երբեք, ինչպես որ մայրը տարեց, ամբողջ կյանքս տակն ու վրա արեց նոյ, ամբողջ կյանքս, Էլենը քո հարազատ քույրն է, նոյ, նոյ, սրանից հետո իմ կյանքը, դրանով ինձ մեծ լավություն առած կլինես։ Ճիշտ ես ասում, լավություն կանեմ, մահ քո համար այս դեպքում նույնիսկ լավա, որովհետև կպրծնես ես ամեն ինչից։ Բայց ես ուզում եմ, որ դու ինձ հետ հավասար տանջվես, տանջվես են դժողքում, որտեղ ես եմ հայտնվել քո պատճառով։ Իմ ես տառապանքներն ինձ հերիք էին էլի, դու ինչի մտար իմ տառապանքի մեջ։ Դու ոնց կարող էր թույլ տալ, որ ես սիրահարվեմ իմ հարազատ քրոջը, մեզ էր այդ գաղտնիքը, որ այսքան ժամանակ ջանասիրաբար թաքցնում իրա, որ ես քեզ անդադ խնդրում էի, ասում էի, պապ ասա, պապ աղաչում եմ ասա, պապ խնդրում եմ ասա, իսկ դու ձկան նման բերանը թաք, չէի ուզում ձեզ խառնել իրար նոյ, չէի ուզում իմանայիր մորը տով լինելը, չէի ուզում, որ Էլենի ու մոր միջև խռովություն գցեի, չէի ուզում ես քան տարիների գաղտնիքը բացել, չէի ուզում։ Դու այսօր
մեր արի ինձ համար։ Դու վաղուցիր մերել։ Բայց այսօր ես կեզ թաղեցի, պապ։ Վրատել անիշատակ հող դրեցի։ Իսահակ Խորենիչ։ Սուրս մոմենտը անգիր առած էր նսարը, պրոստը պելոնք ետա պճացը։ Հաղոշ չենք անդպը, չէ այկո։ Հավոր, հրը չես հոգնես ծյոպիք ես ամեն ինչից, վեշնի դու, վեշնի խմած ու վեշնի դրանս մոտ կանգնած արա, չեմ ջոգում ես, Սարավոտները գարիս ու գարուս է դուր մռապելով կրում ես մինչ եմ մուտնգնելը։ Սերոք Մայլիչ, ինձ նման տղու համար կյանքը գիշերն ասկսում, էդ որ մի խելոք մարդ ես ամարվա շոքերին տանից դուրս կգա։ Բոլոր խելոք աշխատող մարդիկ։ Մամուճան, խելոք էլի խելոք եմ, շատ խելոք եմ, նույնիսկ շատ խելացի եմ, այդ մասին դու էլ գիտես, ուղղակի ինձ պետք չէ աշխատել։ Էդ ինչի որ, քեզ սազական չի, թե դու վերին արդի ծորենն ես։ Պրոստը Սերոբ Մայլիչս վաղթին ենքան աշխատել, որ էսօր իրա թորը ոնց գուզի, եպ գուզի կֆրֆրը, հելը միատ էլ պավուն գողից բադերժկականի։ Բայց աշխատածս շատ քիչ է երկու աջող ընտանիքներից պահելու համար։ Տեսար, աշխատանքի բերումով Մելիքը չկարողացավ Գորի հարսանիքին ներկա գտնվել, իսկ Ալբերտը հազիվ մի կերպ տեղ հասավ։ Հորս մտքին պրոստը չկար, որը նա լավ էլ կգար, չէ՞ մամ։ Պապաստանի այդ նիվո, թե չէ չթողնի նորմալ հաց ուտենք։ Լավ, ժողովուրդ, դուք ձեր հացը կերեք, անուշարեք, ես էլ կողքից մի երկու հարց տամ։ Այ օրինակ դու, պապի, նոր ասում ես աճող ընտանիք։ Այո, ասացի, եւ ի՞նչ։ Կարո՞ղ, մեր ընտանիքում կրճատում է եղել, դու խաբար չես։
Что за бред ты несешь, а? Да, мэр че. Конкрет хопарэнц ընտանիքում. Кого ավելցուկ ա տվել կամ ընտանիքից դուրս հոպարը նման բաների հետ սերում էր։ Նախ հարգանքով խոսի հորոքորդ մասին եւ հետո աշխատիր վերանդ ավելի քիչ մասին։ Պապ, հանգեստաց դեր, չես հասկանում ինչ որ բան ա ուզում ճշտի, ուղղակի չգիտի ոնց պատխոտ գտնի, որտեղից սկսի ու ուր տանի։ Արա դե ասել եմ ու կասեմ, մենք խելոք ենք էլի, մենք լավն ենք։ Դրա համար պապս մեր տուն տեղափոխվեց։ Դե չէ, այն գժանոցում պապս չձգեց։ Ֆելիքս, արդեն թեման փոխեցիր։ Այն չեմ դրել ծամծմում։ Կարճ կոնկրետ սենց։ Կարող ա հոպարը բինայից բացի կողքից էլի երեխայ ունեցել, դրան էլ տարել մանկատունը տվել։ Բայց տղեկ հլը նայ, կպնում ա, է։ Հոպարը կարար, մեկին ունենար, մանկատանը։ Հետո տարիների ընթացքում խիղճը տանջել ա, դրա համար գնացել ա բինային տուն ա բերել։ Հա, չէ։ Ճիշտ եք, տենց բան չէր կարարներ։ Թե չէ, սենց իմ համար ավելի լավ։ Թե չէ, իմ սիրտն էլ նենց ինձ կտանջեր, էլ խիղճը կտանջեր ինձ։ Կմտածեի հոպարիս աղջկա հետ եմ քնել։ Ինչո՞։ Դա չեմ ուզում ասել։ Բայց նա ինձ է դատարկ հույսեր ակապում։ Ես երբեք նրան ուշադրություն չեմ դարձնել այնպես, ինչպես ինքն է ուզում։ Ես նրան եղբորպես եմ սիրում ու պարզապես շնորհակալությունից դրթված չեմ կարող նրա հետ լինել։ Ես մութ այս դոմիկը չեմ տեսնում, թե հանգստանալ է վրեջ չի եկե։ Դե մամաս էսօր չգանք էլի, եկած չեկած հոգնա ջարդած, թողնար առավոտը։ Չես զգում, որ լեզվիտ ես տալիս, մի մատ լակոտնես ինձ ուղություն ես տալիս։ Ոնց որ հասանք, չիչնենք։ Հա, հլի չի, շուտ արա։
հատենում եմ, որ Դոմիկն է։ Ես ինչ հա եղել Դոմիկը։ Այ աստված ջան, ես ինչ վիճակա։ Այ մամա ջան, ես ինչ հա ես Դոմիկի հալ եղել, այ աղջիկ ջան։ Անոյին գուրեն։ Վայ մամա ջան, մենակ անոյենց բան եղած չլինի, հա։ Աղջի, դու ինչ ես սառած աչկերով, ինչ ես չրված աչկերով նայում, ում ես նայում, ինչին ես նայում։ Համամ ինչ անեմ։ Կրող ուսև ցավ արա, զանգի մի հատ են չեղա ջորիկին, շուտ արա։ Ոնց զանգեմ, կարաս ասես, ես իրա համարը չունեմ։ Աղջի, հակաճառում ես լինի, շուտ արա քեզ ասում եմ։ Զանգում եմ, հեսա։ Փլասում է իր առավոտը կգանք, ուրենք ես գիշերով գնում, ինչ առավոտ, սեյֆ գար իմ հանգստանալու գլխի Նինա, տերը թաղ եմ անո տեր ասած ինձ հանգստանալ, երբ է կարելի։ Կարաս ասես ինչ տարբերություն, հիմա գանք թե առավոտ։ Աղջի, դու զանգում ես նրան, շուտ արա։ Դու երելի ժորիկի Նինա, դու քաղաքից տարար։ Իմը կրայն երբապետնում ուզնայց։ Զաչիա։ Была пропета песня. Время пришло. Нам надлежит созвать совет братства немедленно. Как один из 9 пиратских баронов, вы должны быть там. Алло? Այ աստված ջան, ես ինչ փորձանք եմ մենակ անույն հանգարցման։ Բարև Ժորիկ, Լիլիանա։ Ես ո՞նց եմ։ Ցումբլս մի հատ էլ է Ժորիկը մի հատ է, որ հավատան ցավը տանա մասը։ Թող եմ քեզ, թմբլը չի։ Այս Ժորիկի հասել եմ ատե այ խոս։ Այդ սալիր կուխել եմ թոնիրը։ Այ հորքուր, այ ցավը տանեմ։ Կներես, ես քո հետ չէ, միամիտ եղա։ Հորքուր ես եկել, եկ։ Ես ու Լիլիան Դոմիկի դրանդեմը կանգնած ենք։ Ես ինչ ա եղել։ Ուրեն անոենք, այդ տղա շուտ արա, ասա։ Արդեն տեսել եք, հա, հորքուր։ Այդ տղա քեզ ասում եմ, ես ու Լիլիան Դոմիկի դրանդեմը կանգնած ենք։ Դոմիկից ոչի մնացել, ուրեն անոենք։ Հորքուր, Դոմիկը ինձ էլ կպե, պդի տենա իր մենակ։ Այդ տղա ինչ ես լեզվիդ տալիս։ Անոն ու երեխեն ուրեն, ինչ ինձ տեղյակ չեք պահում։ Ինչ ա եղել, մամ։ Սպասի հլա։ Թորքուր ջան, արխային եղի, այդ ամենի չսաղացելնա, մորքուրն ու Էլենը իմ հետ են։ Այդ բարեկային ժամը համվելա, սա նորմալ է, ցավը տնը։ Այդ տղա հերիքան մտածված դու ստաս, զսվցի իր արդեն, փոխած անույնը լերախոսը շուտ արա, քանի չեմ եկ այդտեղ ասե, հա։ Հա, թորքուր, հա, հա, մի րոպե։ Մորքուր, Ժորիկ, ի՞նչ ա եղել։ Ես քնաչեք մորքուր։ Քո կինո թողնում ա, որ մենք քնենք։ Չեք նայում։ Այդքան գիժ ես դու։ Մորքուր, հորքուրն ա զանգել քեզ ա ուզում։ Հա, հլը դուր։ Եկել է։ Դուր տեսնի։ Ալո։ Վայ, փառքը շատ տեր աստված։ Ինչ լավ ա ձենդ լսեցի այկնիկ։ Ասա որտեղ եք։ Նորմալ է ամեն ինչ։ Հենց հիմա տեղը տասա գալիս եմ։ Նինա ջան։ Չէ, չէ, հիմա պետք չի գալ։ Չէ, Նինա ջան, մնա վաղը։ Նորմալ է, մեզ հետ ամեն ինչ նորմալ է, մենք լավ ենք։ Այկնիկ, ես ինչ ես ասում։ Խալխի Դոմիկը վարվել է, հենա չեմ տենում։ Դոմիկից դտարնա մնացել, ո՞ս գնի դուք լավ ենք, որտեղ իրանք եք, դսեն եք մնացել։ Փրկվել ենք, դրանով ենք մխի թարվում, Նինա ջան։ Չէ, տես չլինի, ես մինչև առավոտ ստե չեմ կարա դիմանամ, ոչ էլ տունը քնեմ, որտեղ եք ինձ հիմա գալիս ենք Լիլիայի հետ։ Ինքի առաջ։ Նինա, ինձ լսի։ Արի մնա վաղ առավոտ կգաս, հա, Ժորիկը կբացատրի ոնց ես գալու, առավոտյան կգաս։ Մորքուր, ասա թողան ես էլ թմբլիս կտենամ։ Ժորիկ, մեղք են, ես գիշերվա կես նոր գան, թող մնա վաղը։ Լսի, այ կնիք էլ ասա, այդ որտեղ եք, կարող է փողոցնենեք, մնացե ինձ չես ասում։ Դե, հա, հենա մնում ենք, էլի, բայց էլի չմնացինք, Նինա ջան, տանիկ կա գլխներիս, դու միան հանգստացի, հա, հա, վաղը ինչ, ոնց վաղը կխոսենք, Նինա ջան, կպատմեմ, հիմա դու գնացեք, հա, այդ կես գիշերին տեղ մի մնացեք։ Ծավ, զանգի Լիլա, զանգի միա տաքսի։ Կարես ասես, ոնց զանգեմ, իմ հեռախոսը քո մոտ է։ Իմով զանգել, աղջի, ֆայմ չունես գլխիդ մեջ։ Ոտոս ջարդվեր այ կնիկ, ես չգնա, եթե հանգստանալու ինչ կլիներ։ Դուր, դուր այդ կալաբոկին, հլը թող տեղը բացատրի, վաղը ձեզ հասնեմ գամ։ Այդղա, ոչ ու փուճ եղած փեսա այս անունով, ինչի չէիր զանգում, բացատրի շուտ արա տեղը։ Բարև ձեզ, տաքսի կուղարկեք։
Ես քո դարդից կնիհարեմ։ Չաղո, կկարոտես ինձ։ Բայց ինչից պիտի նիհարեմ։ Կարոտից այ անջատված։ Բա որ էլ հետ չկա։ Որ բժիշկներ անզոր գտնվեն։ Ոնց են ասում։ Կյանքի թելը կտրված էր։ Բա որ իմն էլ կտրված եղավ։ Ափսոս են տղեն, որ սիրահարվել է քո նման անուղեղ, անջատված ու անհասկացող աղջկան։ Եթե պիտի շարունակես Աստծուն չհավատալ քո բրկությանը, ապա իմացի, որ Չաղոյի նման ընկերուհի դու չունես։ Աստծուն ես հավատում եմ, Չաղո, բայց ես վախենում եմ չփրկվեմ։ Էլ ինչից ես վախենում, բա ես ու Սևակը էլ ինչի համար ենք, որ քո կողքին լինենք, ու Աստծուն չհավատալ պետք չի, որովհետև ինքն արդեն քեզ փրկում է, ուղարկելով Սևակի նման լավ ու բարի անձնավորությանը։ Բացի դեմքդ, հեսա Սևակը կգա, թող քեզ ես չտեսնի։ Գախնիկը
հանգստացաք, Նինա ջան։ Գրող արեցինք դեր հանգստացանք։ Չի։ Դու մեզ քթողես որ հանգստանանք։ Մենակ Լիլիասը մեր 2 կիլո չարացա այդ լավը։ Ահա թե ինչ արժեցավ ինձ վրա ճակատագրական սխալս։ Ինչ է նշանակում կյանքում ճիշտ ընտրություն կատարել։ Էլենա, լենա, այն կարոտը ոնց ու աչքերից թափում, ասա։ Ես ոք բան չեմ տեսնում։ Շաշշ խոսում ես, ուշադրություն մի դարձրու, այ դուրս գանք, հա։ Հլը միլոք։ Մենք սպասում ենք, թե երբ գիտակցության կգա, կգասեք, թե ով է հանցագործության հեղինակը։ Կարո՞ղ եք ասել ամենը։